Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը դեկտեմբերի 24-ին այցելել է Փիքսարտ ընկերության գրասենյակ՝ հետևելու կենսաչափական նոր անձնագրերի, վիզաների էջերի վիզուալների ձևավորման աշխատանքներին։ Արփինե Սարգսյանը շրջել է գրասենյակում, ծանոթացել ընկերության ստեղծարար ու տեխնոլոգիական հնարավորություններին, նորարարական լուծումներին։ Անդրադարձ է կատարվել պետություն մասնավոր գործընկերության ծրագրի շրջանակում ներքին գործերի նախարարության հետ համագործակցությանը, ամփոփվել են իրականացված աշխատանքներն ու նախանշվել հետագա քայլերը։ Աշխատանքային քննարկմանը անդրադառնալով կենսաչափական համակարգի ներդրման գործընթացին, Արփինե Սարգսյանը կարևորել է նոր կենսաչափական անձնագրերի, վիզաների էջերի ձևավորման աշխատանքներում ընկերության մասնագետների ներգրավվածությունը։ Նախարարն ընդգծել է, որ ընկերության հետ համագործակցությունը հնարավորություն է ընձեռում կիրառել միջազգային չափանիշներին համապատասխան դիզայներական և տեխնոլոգիական լուծումներ։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել ընդլայնելու համագործակցությունը, նպաստելով նորարարական լուծումներով նոր կենսաչափական համակարգի ներդրմանը։ Քննարկմանը մասնակցել են ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանը, Փիքսարտ ընկերության համահիմնադիրներ Միքայել Վարդանյանը և Հովհաննես Ավոյանը, հայաստանյան գրասենյակի տնօրեն Գուրգեն Պետրոսյանը, ներքին գործերի նախարարության, միգրացիայի և քաղաքացիության ծառայության ու Փիքսարտ ընկերության ներկայացուցիչներ։